Բարև բոլորի։ Այսօր Աստու կամուկը այստեղ ենք իր Սուրբ խոսքը փոխանցելու։ Շատ ուրախ ենք այս պահի համար, Աստված օրհնի այս ժամը եւ այս խոսքը։ Պարգևի Աստված, որ ամենս մեր հոգու ականջները բացենք, լսենք, լսելով լսենք, հասկանանք։ Պարգենք տալիս քեզի, Տեր։ Մենք շատ հաճախ պաշտում ենք, աղոթում ենք, եկեղեցի ենք գնում եւ այդ մեզ համար ոնց որ սովորություն է դառնում, օտոմատիկ այդ գործը անում ենք եւ ոնց որ որոշ ժամանակներ մոռանում ենք իր հիմքում ինչ կա թաքնված եւ այդ ամենը ինչ կա իր մեջ, ինչ է պարունակում։ Ըստ սովորության հակնվում ենք, պատրաստվում ենք, եկեղեցի ենք գնում կամ նստում ենք արագ, աղոթում ենք ու վեր ենք գնում։ Բայց արեք այսօր մի հատ նորից քննենք այդ ամբողջ ընթացքը, տեսնենք իրականից ինչ ենք անում եւ ինչ պիտի անենք։ Ուրեմն եթե մենք այսպես ենթադրենք, մեր աղոթքը Աստծուն հրավիրելն է մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, կամ եկեղեցի ենք գնում, ուզում ենք Աստծուն հանդիպենք, այդ համեմատենք յուր հրավիրելու նման մի բան։ Ուրեմն, երբ որ յուր ենք ունենում, ինչ ենք անում, տունը մաքրում ենք, սրբում ենք, համեղ ընթրիք ենք պատրաստում, վերջում էլ մաքուր հագնվում ենք, տունը օդափոխում ենք, մի բաներ, որ օտոմատիկ ամենս անում ենք նախքան յուրը ընդունելը, եւ սիրով ջերմ սպասում ենք մեր յուրին, ու գա իր հետ հաղորդվենք, ուրախանանք, խոսենք, լավ ժամանց ունենանք։ Միայն երեխաները, եթե մոտիկ բարեկամ լինի, տատիկ, պապիկ գվազեն, «Վայ, տատիկ, ինչ ես վերել, ինչ նվեր ես վերել»։ Կսկսեն հետաքրքրվել նվերներով, չէ՞, բայց մեծերը երբեք այդպես չեն անում, ավելի շուտ ուրախանում են յուրի գալով եւ այդ ժամը, որ իրան հաղորդությունն է, որ իրան ուրախացնում է։ Տեսնենք մենք մեր պաշտամունքների մեջ ինչպես ենք, այդ երեխաների նման մենակ նայում ենք Աստծո ձեռքին, ինչ որ բան խնդրենք, արդյոք անընդհատ մենակ աղոթում ենք Տեր Աստված, «Էս տուր, այն տուր, տուր տուրը», փոքրիկի նման, թե իսկականից իր երեսն ենք ուզում խնդրենք աղոթքի մեջ։ Կարևորն էն է, որ մենք աղոթքի մեջ իրականում յուրը, որ գալիս է, մենք չենք ասում, ինչ ես վերել, չէ՞, ուրախանում ենք, ընդունում ենք, նույնն էլ աղոթքի մեջ է, մենք պիտի Աստծո երեսը խնդրենք, իր ներկայությունից ուրախանանք, այդ ճիշտ աղոթքն է, ոչ թե երեխայի նման անընդհատ աղոթենք մեր կարիքների համար։ Աստու խոսքը ինչ է ասում, Մատթեոսի 6-րդ գլուխ 25-33 համարը ասում է, «Դուք նայեք դաշտի սուսաններ, ինչպես գեղեցիկ հագած են, անկան Սողոմոնը իր ամբողջ հարստությունով դրանց մեկի նման չհագավ»։ Կամ նայեք թռչուններին, ինչպես ոչ ցանում են, ոչ հնձում են, բայց ամեն ձև ուտելիք առատորեն իրանց համար կա։ Ասում են, որ միայն հեթանոսներն են, որ ամեն նման բաներն են խնդրում, ինչ որ մարմնի համար, ինչ որ կարիքի համար մենակ խնդրում են։ Այդ հեթանոսների նման ենք վարվում, եթե աղոթքի մեջ միայն Աստուծ խնդրում ենք «Էս տուր, այն տուր» եւ նման բաներ ու վերջ։ Նման բան չի լինում, մենք անգամ մեր մարմնական ծնողներին են, որ հանդիպում են, քեղ են կարցնում, ինչ է կարել, ինչ չէ կարել, եւ հետո ինչ որ բան, եթե ծնողը ինքը ցանկանում է երեխային տալիս, ոչ թե անընդհատ ծնողը, կարելի է գասի, «Հայրիկ, այսինչ բանը տուր, թողնի գնա, լավ, հետո կխոսանք, վրազում եմ»։ Մենք արդյոք մեր աղոթները նման ձեր չի ստանում, որ միայն աղոթքը առակ անում ենք, «Տեր, այսինչն ենք ուզում» ու վերջ, վազում ենք նորից մեր առօրյային։ Ուրեմն կարիքա, որ նորից մենք մտածենք, նորից քննենք մեր վարքը, մեր մոտեցումը Աստու մեջ, մեր աղոթներին, մեր եկեղեցի գնալուն ու ճշտենք։ Պիտի չպիտի մեր կարիքը, մեր կենտրոնացումը մեր կարիքների վրա լինի։ Թեկուզ մենք մեր կարիքների համար էլ պետք է աղոթենք, ոչ թե չաղոթենք, բայց բուն նպատակը մեր աղոթքից պիտի Աստու երեսը փնտրելը լինի։ Անգամ տերունական աղոթքն էլ հենց այդ շարունակությունը, եթե նայենք, ասում ենք, «Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղեցի անունքո, եկեսե արքայություն քո»։ Այսինքն մենք առաջ իր կամքն ենք խնդրում, իր թակավորության գալն ենք խնդրում, ու հետո ենք ասում, որ մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, չէ՞։ Ուրեմն այդ շատ կարևոր է, որ մենք ինչպես մոտեցում ունենք մեր աղոթներում։
Աղոթքը մեկը դրսի միջավայրն է, որ ինչ ձև են տեղ ենք ընտրում, պարզ է Աստու խոսքն ասում, ծածուկ տեղ է ձեր ու մենակ Աստու հետ աղոթքի նստեք, ոչ թե հեթանոսների նման, որ հրապարակների անկյուններում են։ Այսինքն, եթե հավատացյալ ենք, եթե աղոթում ենք, այդ մեր սրտում պահենք եւ մեր վարքն է, որ ցույց կտա, որ մենք ինչ ենք ու ով ենք, ամբողջ ժամանակ հայտարարելով ու խոսելով չի, ոնց որ թմբուկների նման։ Ու մեկը դրսին, երկրորդը ներսի մասն է աղոթքինը, որ մենք պիտի Աստու երեսը խնդրենք, ու մեր հայրերը մատ նմուշ են մեզ տվել, որ շատ կարևոր է, եւ խիստ ուսումնասիրել են, խոր ուսումնասիրել են Աստու խոսքը եւ հասել են այդ նմուշին։ Դա մեր պատարագն է։ Տեսնենք, պատարագ, որ գնում ենք, արդեն մենք սովորաբար ամեն կերակի վեր ենք կենում, հագնվում ենք մաքուր ու պատարագ ենք գնում, բայց տեսնենք պատարագում ինչ է կատարվում իրականում։ Ուրեմն սկզբում աղոթքա, Աստուխ անունը բարձրացնելն է, օրհնել, գովել, փառավորել, երկրպակել, գոհանալ, սաղմոս ասել, սուրբ-սուրբ երգել, Աստու անունը մեծարելն է, չէ՞։ Աստուն գովում ենք, Աստու անունն ենք բարձրացնում, Աստուն այնպես, որ պետքնա պաշտում ենք, այնպես, որ Աստու խոսքի մեջ գրված է։ Եվ հետո հասնում է հաղորդության պահը։ Նախքան հաղորդություն զգուշացնում են, որ եթե մեկը անհավատ է, եթե մեկը մկրտված չի, չմոտենա Սուրբ Սեղանին, որովհետև գրված է, որ որոշները հիվանդանում են եւ ժամանակից շուտ մահանում են, եթե որ այնպես, որ պետքնա, չեն մոտենում Սուրբ Սեղանին։ Ուրեմն նախքան այդ ինչ է լինում, մեղայն գալիս ընդհանրական աղոթքա, մեղայն գալիս, հետո Տեր ողորմյանը, որ այդ ժամանակ առիթ ունենք մենք մեր անձնական մեղքերի ու մտածումները տանենք Աստու առաջ, եւ հետո նոր հաղորդությունը գալիս, հետո Աստուց խնդրում ենք, որ Սուրբ Հոգով մեզ լսնի, էլի օրհնում, փառաբանում ենք Աստուն եւ արթակվում ենք, տուն ենք գնում։ Այս մեջ նմուշ է, որ մենք ինձ ձեւ պիտի աղոթենք, այսինքն խոր հավատքով եւ խոր ուսումնասիրությունից մեր հայրերը հասել են պատարագին, որ ամեն ինչ տեղը տեղին ըստ Աստու խոսքի Աստուն հրավիրում են, սեղան են պատրաստում Աստու համար, ինչպես մենք մեր հյուրերի համար պատրաստում ենք, եւ մենք պատրաստ գնում ենք այդ սեղանին, պատարագին մասնակցում ենք։ Մենակ մեր գործն է, որ մաքուր հագնվում ենք եւ գնում ենք այդ սեղանին, մասնակցում ենք, այդ մեր հավաքական աղոթքն է։ Բայց մեր անձնական աղոթքն էլ նույն ձևը պիտի լինի, այսինքն երբ որ աղոթում ենք մեր տներում եւ այստեղ էլ նույն ձև, առաջ պիտի աղոթենք, Աստու անունը բարձրացնենք, նրան մեծարենք, գոհություն տանք, նրան փառաբանենք, փառավորենք, գոհանանք իրանից, շնորհակալ լինենք ամեն ինչի համար, որ մեր կյանքում արել է, եւ ներողություն խնդրենք այն ամեն ինչի համար, որ կարող է մենք սխալ ենք արել, մեղք ենք գործել, ամեն ինչ, որ այդ րոպեին Սուրբ Հոգին մեզի հիշեցնում է, պիտի ապաշխարենք։ Մի բան ասեմ, որ այս թե անձնական աղոթքում, թե ընդհանրական ապաշխարությունը շատ կարևոր է, որովհետև որ հենց այդ աղոթքի պահին չարը առիթից օգտվում է եւ ամթատ հիշեցնում է ձեզի ձեր մեղքերը, որ այդ ժամանակ ուզում է արգելք հանդիսանա, որ դուք Աստուն հանդիպեք, որ Աստուն ներկայությունը զգաք, Աստուն լսելի դառնա ձեր աղոթները։ Դրա համար ինչ որ այդ ժամանակ հիշում եք, պիտի ապաշխարեք, աղոթեք եւ Աստված ողորմություն է անում եւ ներում է մեզի։ Ուրեմն այս մեր աղոթները պիտի լինի նախ այդ սեղանը, որ պատրաստում ենք, եթե հյուրերի համար միրգ ենք տնում, ընթրիք ենք սարքում, մեր Աստուն, որ կանչում ենք, պիտի ամենը աղոթքով լինի։ Սաղմոսները լի են այս աղոթներից, ես կուզեմ մի քանի հատ կարդամ։ Սաղմոս 22 համար 3 ասում է, բայց դու Սուրբ ես, ով Իսրայելի գովությունների մեջ բնակողդ։ Այսինքն, երբ որ մենք գովում ենք, փառաբանում ենք Աստուն, Աստված գալիս է եւ բնակվում է մեր աղոթքի, փառաբանության, գովաբանության մեջ, Աստված բարձրանում է ցնծության օրնությունով, Տերը փողի ձայնով, որովհետեւ ոչ թե իրանց
սրովը ժառանգեցին երկիրը եւ ոչ իրանց բազուկը փրկեց իրանց, այլ քո աչը եւ քո բազուկը եւ քո երեսի լույսը, որովհետեւ հավանեցիր նրանց։ Այս Սաղմոս 44:3-ն ասում։ Այսինքն մենք մեր աղոթներում պիտի աստուն խնդրենք փառաբանությունով եւ ապաշխարությունով, փողի ձայնով, այսինքն ուրախությունով այդ Աստու ներկայությունը անընդհատ մռայլ ու տխուր չգնանք, որտեղ մենք գնում ենք մեր Աստուն հանդիպելու, եւ շատ կարեւոր պահ է, այսինքն գիտենալով մոտենանք Աստուն, ոչ թե սովորաբար ամեն անգամ մեկը հիշելով, որ որտեղ ենք գտնում եւ ինչ ենք անում, այդ շատ կարեւոր է։ Սաղմոս 95:2-ն ասում է. «Եկեք ցնցանք Տերովը, աղաղակենք դեպի մեր փրկության վեմը, թող ողություն տալով գանք նրա երեսի առաջը, սաղմոսներով աղաղակենք դեպի նա»։ Սաղմոս 105 ասում է. «Խնդրեցեք Տերոջը և նրա զորությունը, խնդրեցեք նրա երեսը ամեն ժամանակ»։ Ամեն ժամանակ էս միայն Աստու երեսը խնդրենք, ինչու, որովհետև ասում է. Չլինենք հեթանոսների նման։ Հեթանոսները ինչ են անում, հեթանոսները միայն իրանց կարիքներն են աղոթում, չէ՞։ Ասում է, որ դուք մի եղեք հեթանոսների նման, առաջ Աստու արքայությունը, նրա երեսը խնդրեցեք։ Ուրեմն Մատթեոս 6:33-ը ինչ ասում. «Սակայն առաջ Աստու արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք, և այդ ամենը կտրվի ձեզ»։ Ուրիշ Սաղմոս 37-ն ասում. «Ցնցացիր Տերովը և նա կտա քեզ քո սրտի ուզածները, Տերոջը հանձնիր քո ճանապարհը և նրան հուսա և նա կկատարե»։ Այսինքն մենք պիտի ամեն ինչից առաջ Աստու երեսը խնդրենք մեր կարիքների համար, Տերը ինքը գիտի մեր կարիքները, մենք աղոթքի մեջ առաջ իր վրա կենտրոնանանք և հետո գնանք մեր կարիքների վրա, որովհետև ամեն բան Աստու առաջ է, թե մեր անելիքները, թե մեր մտածմունքները, ամեն ինչը նա լույսի պես իր համար պարզ է։ Սաղմոս 33-ն ասում է. «Ես մեղքս հայտնեցի քեզ և անորությունս չծածկեցի, ասեցի, թե անորությունս խոստովանեմ Տերոջը և դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը»։ Եթե մեր կյանքի մեջ մեր աղոթները դեպի Աստված հոգով լինի, Աստու երեսով լինի, Աստու երեսը փնտրելով լինի, Աստված բարի է և ամեն ժամանակ ներկայ է գտնվում և օգնում է, մեր ձեռքը բռնում է, Տերը նստում է ջրհեղեղի վրա և Տերը թագավոր կնստի հավիտյան, Տերը թագավոր է ամեն հեղեղների վրա, ամեն փոթորիկների վրա, ինչպես որ աշակերտները նավակի մեջ Տերը քնած էր, փոթորիկ էր, ասան, «Տեր, վեր կաս չես տեսնում, մենք մեջից գնում ենք»։ Տերը եկավ և ամեն ծովը խաղաղվեց, նույնպես մեր փոթորիկների մեջ, երբ որ Աստու երեսն ենք խնդրում, Աստու ներկայությունը կամ մեր կյանքի մեջ, փոթորիկների ժամանակ չենք վախենում, ինչի, որովհետև որ նա ամեն փոթորիկների վրա թագավոր է, ամեն փոթորիկները իրան են ենթարկում, և այդ ժամանակ մենք խաղաղություն ենք գտնում և մեր փոթորիկները խաղաղվում են։ Բայց այս ամենը աղոթքի մասին, մյուս մասը Աստու խոսքն ասում է, որ պիտի Աստուն հոգով և ճշմարտությունով էլ պաշտենք։ Ուրեմն Հովանես 4:23-24 համարը ինչ է ասում. «Բայց ժամանակ կգա և հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով և ճշմարտությունով կերկրպակեն հորը, որովհետև Հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին. Աստված հոգի է և նրա երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությունով երկրպակեն»։ Հոգով և ճշմարտությունով, տեսնենք այս ինչ է նշանակում։ Ուրեմն ամեն մարդ թե ունի մարմին, հոգի և միտք, ուրեմն մենք երրորդությունից ենք բաղկացած, մեր մարմինն ա, մեր եսն ա, մեր էությունն ա և մեր հոգին ա, որ Աստված պարգևել ա, կենդանություն ա պարգևել մեզ։ Ուրեմն գանք տեսնենք ինչպես պիտի անենք, որ կարողանանք հոգով պաշտենք։
Գաղատացի 5-րդ գլուխ 24 եւ 25 համարները այսպես են ասում. Բայց նրանք, որ Քրիստոսին են, իրենց մարմինը խաչը հանեցին գիրքերով եւ ցանկություններով միասին, եթե հոգով են ապրում, հոգով վարվենք։ Գաղատացի 6-րդ 8-րդ գլուխն ասում է, որովհետեւ ինչ որ մարդ սերմե, այն էլ կհնձե։ Իր մարմնի մեջ սերմողը մարմնից ավականություն կհնձե և հոգու մեջ սերմողը հոգուցն հավիտենական կյանք կհնձե։ Ինչի, որտեղ մարմինը հողից է և հողն է վերադառնում, ինչ որ մարմին ենք խնամում, մեր եսն ենք խնամում, ի վերջո մահանալու, գնալու է, բայց որովհետև Աստու հոգին է մեր մեջ և այդ ամեն կենդանություն պարգևում մեր հոգին վերադառնում է Աստու։ Ուրեմն պիտի նախապատվությունը տանք նրան, որ մնայուն է, ոչ թե նրան, որ գնալու է, հող է դառնալու։ Բայց ասում եմ, հոգով գնացեք և մարմնի ցանկությունը չեք կատարիլ, որովհետև մարմինը ցանկանում է հոգուն հակառակ և հոգին մարմնին հակառակ։ Այս մեջտեղ պատերազմ կա մեր մարմնի և հոգու մեջ։ Մարմինը հակառակ է հոգուն և հոգին հակառակ է մարմնին։ Հիմա տեսնենք մեր անելիքը այստեղ ինչ է։ Հիմա մենք ամփոփենք, ուրեմն եթե հոգով ապրենք, հոգով էլ գվարվենք և մարմնի ցանկությունները չենք կատարի։ Եթե չենք կատարում, ուրեմն գնալու ենք դեպի կյանք, ու եթե կատարելու ենք, գնալու ենք դեպի մահ։ Պարզը։ Հիմա պատկերացնենք, ես մի հատ կարելի է օգտվել։ Շատ քրիստոնյաներ դրսից են նայում այս պատկերին դեպի ներս, այսինքն առաջ մարմինն են տեսնում, ամբողջ ժամը իրենց մարմինն էլ ինչ հագնեն, ինչ ուտեն, ինչպես զարդարվեն, հետո իրենց եսը, որ ուրիշների հետ ինչպես վարվեն, ուրիշ իրենց հետ ինչպես վարվեն, իրենց եսն են փառավորում ու օրինակ լավ դպրոց են գնում, լավ ապուստ ունեն, լավ ուտում են, ամեն ժամը իրենց է դնում են այդ ավելորդ բաների վրա և ամենաքիչ ժամը մնում է իրենց հոգու համար, օրինակ Զատիկ են հավքիթ են ներկում, Նոր տարում ծառ են դնում, տարիներ մի քանի անգամ եկեղեցի են գնում ու արդեն քրիստոնյա են, այդ իրենց պատկերացումը շատ քրիստոնյաներին է։ Բայց իրականում է դեպես չի, որտեղ շատ հեթանոսները նույն են անում, նման կարող է ծառ չեն դնում կամ հավքիթ չեն զարդարում, բայց ամբողջ իրանց արարքը հենց նույն են, այսինքն ամբողջ իրանցով են, իրանց տեսանելիով են զբաղվում, այսինքն իրանց մարմնով, իրանց եսով և ոգին անպտուղ անում, առանցի ուտելիք, առանցի սնունդ անում, բայց հավատացյալը պիտի ներսից դեպի դուրս նայի, այսինքն հավատացյալի մոտ հոգին է կարևոր և հոգին է, որ պիտի իշխի մարմնի և մեր մտքի, մեր եսի վրա։ Այդ շատ կարևոր է, ինչքան հոգու մեջ մենք զարգանում ենք, մեր ներսի մարդը ուժեղանում է, մեծանում է, մենք ավելի ենք իշխում մեր մարմնի վրա և մեր եսի վրա, մեր մտքի վրա, ինչու՞, որովհետև դրանք իրար հակառակ են և մեր հոգին ինչքանով որ մեծանում է, մենք Աստու մեջ ավելի պատվական մարդ ենք դառնում, ինչքան հոգին մեծանում է, այս եսը փոքրանում է։ Ինչքան հավատացի
հասկացյալ աղոթում ասուր բիրկակարթում և են ինչ որ բարդաթել այրակյանքում գործադրումը հակառակը կանգնում մարմնին և եսին, այս իրա մեջ հոգին ավելի է աճում և եսը փոխանում, այսինքն հոգին սկսում է մարմնի վրա և եսի վրա իշխել, գալիս ենք հոգու իշխանության տակ, ու այն ժամանակավոր կարող ենք ասենք, որ Աստու հոգին մեր մեջ գործում է, Քրիստոսին ենք պատկանում, Քրիստոսին ենք ինչու, որովհետև այն ինչ որ ինքը ասել է, մենք կարողանում ենք գործադրենք մեր կյանքում։ Հիմա այստեղ ինչ է կատարվում, այստեղ ուրեմն երբ որ եսին հակառակ ենք կանգնում, այստեղ երկու բան է կատարվում, կամ մենք մեր եսն ենք փառավորում, մեր մարմինն ենք փառավորում, կամ Աստուն ենք փառավորում, Աստու հոգուն ենք փառավորում, եթե մարմնով ենք գնում, ստեղ մենք Քրիստոսին նորից մեր մեղքերով, մեր սխալներով խաչն ենք անում, բայց եթե հոգով ենք գնում, մեր եսը և մարմինն ենք խաչում, ստեղ պիտի որոշենք, որ ինչ ենք անում ենք, եթե Քրիստոսին ենք խաչում, թե մեր ես ու մեր մեղքերն ենք խաչում խաչապայտին, դրա համարը, որ ստեղ ասում է, որ Սակայն ինձ քավ լիցի պարծենալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովն, որ նրանով աշխարհքն ինձ համար խաչվեցավ և ես էլ աշխարհքի համար։ Այսինքն, երբ որ մենք եսը, մեր մեղքը, մեր միտքը խաչում ենք, մեր մարմինը խաչում ենք, չէ ասելով իրա ցանկություններին, հակառակ ենք կանգնում մեր հոգին զորանումը։ Եվ մենք խաչապայտին ոչ թե նորից մեր մեղքերով Քրիստոսին ենք խաչում, այլ մեր մեղքն ենք խաչում, մեր եսն ենք խաչում։ Եվ այդ ժամանակ մենք կարող ենք ասենք, որ այս նույն համարը մեզ համար գործում է, Գաղատացի 6:14 համարը, որ մենք մեղքերը խաչում ենք հոգու զորությամբ և աճում ենք, մեր հոգևոր աճը այսպիսի պիտի լինի, ոչ թե մենակ լեզվով, եթե այսպեսի ա մենք հոգևոր չենք, մենք Քրիստոսինը չենք, այս այն ասում որ կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ, շատերը իրանց Քրիստոսին են կարծում, բայց աշխարհի կյանք են վայելում, հեթանոս կյանք են վայելում, նա է Քրիստոսինը, որ հոգին իշխում է, Քրիստոսի հոգին է իշխում իրա կյանքի վրա, իրա մարմնի վրա, իրա եսի վրա, և այդ ժամանակ մենք Քրիստոսին ենք պատկանում, այդ ժամանակ, երբ որ մենք մեր եսը խաչում ենք, կամաց-կամաց մեզ համար սովորություն է դառնում, առաջին ժամանակներում մեզ համար շատ դժվար է, բայց քիչ-քիչ սովորություն է դառնում, ինչպես հեծանիվ ենք քշում կամ մեքենա ենք քշում, էլ չենք մտածում հիմա ես պիտի անենք, հիմա տորմոս պիտի անենք, հիմա ինչ պիտի անենք, այդ օտոմատիկ մենք այդ սովորություն ենք անում, որ արդեն ներենք, արդեն սիրենք, մեր մեղքը խաչը հանենք և սկսում ենք աճել, և մի պահ հասնում, որ կարողանում ենք Հիսուսի նման անգամ ասենք, Տեր, ներիր նրանց, որտեղ չգիտեն, թե ինչ են անում, այսինքն այդ մարդիկ, որ մեզ իվատություն են անում, մեզ նեղացնում են, կարողանում ենք սիրով ներել, կարողանում ենք համբերել նույն ձևով, ինչպես Քրիստոսը խաչի վրա արա, Տեր, ներիր, որտեղ չգիտեն, թե ինչ են անում, և այդ ժամանակ Աստու սերը գալիս է մեր մեջ, կարողանում ենք մեր եղբայրներին, քույրերին Աստու սիրով սիրել, և այս ամենակարևոր հրամանն է Աստուց մեզի, որ ասում է սիրեք միմյանց, ձեր եղբորը, ձեր հարևանին, ձեր անձի պես սիրեք, միայն այդ ժամանակա, որ այդ սերը մեր մեջ սկսում է գործել, որ կարողանում ենք հասկանանք, որ ինչպես առաքյալն ասում, մենք էլ մի ժամանակ մեղքի մեջ էինք, բայց հիմա Քրիստոսի շնորհքով փրկված ենք, չէ՞, առաքյալը հասկանում է, ինքն էլ հենց նույն վիճակում այլ է, հիմա փրկված է ու տեսնում է այդ տարբերությունը, հոգին է այդ տեսանելիությունը, այդ տեսողությունը տալիս, որ ինքը տեսնի նրանց վիճակը և իրա վիճակը և հասկանա, որ պիտի ների, հասկանա, որ պիտի սիրի և սիրով նրանց դեպի Քրիստոս բերի, ճիշտ է, այստեղ ես մի բան ասեմ, որ կարողանանք ավելի մենք մեր վիճակը պատկերացնենք, օրինակ
պատկերացրեք մի հատ հիվանդանոց տարբեր մասեր ունի եւ տարբեր ձեւի հիվանդներ, չէ՞։ Մեկը հիվանդա գնում է, հələ դեռ պիտի հայտնի չի ինչ մասնագետի մոտ գնա, քանի մասնագետի մոտ գնում է, միջով պարզվի իր հիվանդություն, ինչ բուժման, ինչ մասնագետի կարիք ունի։ Մեկը արդեն իր բժիշկը գտել է, բժիշկը արդեն ճարերը նշանակել է եւ պիտի այդ բուժման կուրսը անցնի։ Մեկը կարիք ունի վիրաբուժության, վիրահատության, ճիշտ է։ Այդ ամենը ցույց է տալիս մեր մեղավոր վիճակը, այսինքն ամենս էլ ասում արդար չկա, մեկն էլ չկա, ամենս էլ մեղավոր ենք, բայց տարբեր ձևերի, ամենս մեղքը նույնը չի, մենք մեզ դնում ենք սուրբի տեղ, ասում ենք, հա, եթե մենք այս մեղքը, որ այնինչը չի գործը, ուրեմն մենք լավ ենք, չէ, մենք լավ չենք, մենք ուրիշ տեղ մեղք ունենք։ Ուրեմն հիվանդանոցում տարբեր հիվանդներ կան, տարբեր բժիշկներ, բայց մեր հիվանդանոցի բժիշկը մեկն է, Տեր Հիսուս Քրիստոսը։ Մենք տարբեր հիվանդություններ ունենք, բայց մենք արդեն բուժման կուրսը սկսել ենք։ Մեր դեղը ինչ է, մեր դեղը աղոթքա եւ Աստուքի խոսքը կարդալը։ Եվ ինչքան որ այդ դեղը ուտում ենք եւ առաջ են գնում բուժման կուրսի մեջ, ավելի լավանում ենք, բժշկվում ենք։ Կարող եք պատկերացնել։ Ուրեմն մեղքի մեջ էլ նույնն է, եթե մեղքի մեջ ենք, պիտի աղոթենք, սուրբ գիրքը գործադրենք, հոգին իշխի մեր վրա եւ մենք բժշկվում ենք եւ մենք փրկվում ենք։ Նույնն է, եթե մենք հիվանդանոցը, հիվանդները չեն կարող ասեն ծաղրեն իրար, ասեն դու հիվանդ ես, ես այսինչ, չէ, ամենը նույն վիճակի մեջ են։ Եվ մենակ նստում են հիվանդներ իրար մոտ, խոսում են, իրարից մխիթարվում են, հա, ես ես եմ, ես այն մեկ պատմում է իր հիվանդության մասին, մխիթարում են իրար, որ հա, լավ կլինի, ես են։ Մենք էլ նույն ձևը մեր հոգևոր կյանքի մեջ, մեր մեղքերով գալիս ենք, ապաշխարում ենք իրար մոտ, մեր դժվարություններից ենք պատմում, մեր այն ինչ որ մեզի մեր հոգևոր կյանքում խանգարում է, պատմում ենք իրար համար, աղոթում ենք եւ Տերը մեզի բուժում է։ Այդպես ամենս նույն հիվանդանոցի հիվանդներն ենք եւ մի հատ բժիշկ ունենք, Տեր Հիսուս Քրիստոս։ Այնպես որ ամենս նույնն ենք։ Բայց սովորում ենք մի բան, որ ամենս էլ կարիք ունենք ներման եւ Աստու ողորմության։ Կարիք ունենք իրար ներելու եւ եղբայրության սիրով իրար սիրելու, իրար համար սիրտ ցավացնելու։ Այսինքն հատկապես մենք, որ ստե մենք անունն ենք ուրում, մենք ինչ է հայ առաքելական եկեղեցու, եղբայրասիրած, եղբայրակցություն։ Կարծում եմ առավել եւս Աստված մեզանից սպասելիք ունի, որ այդ եղբայրասիրությունը մեր մեջ գործի, ավելի սիրենք միմյանց։ Սիրելը որն է, սիրելը հոգտանել իրար մասին, աղոթել իրար մասին, իրար կարիքներով հետաքրքրվելն է, ճիշտ է, դրանք ամենը եղբայրասիրություն են, իրար վատը չցանկանալն է, իրար չնախանձելն է, ամենս եկեղեցում մեկ մարմնի անդամներ ենք եւ ամենս մեկ գործ ունենք, մեկը կանգնում է, խոսում է, մեկը գրատարանում է, մեկը երգում է, մեկը գետինն է մաքրում, բայց ամենս Աստու պարքի համար ենք անում եւ ինչ որ անում ենք սրտանց եւ սիրով անենք, չհամարենք որ ստե մաքրում ենք, մենք որ մեկի համար, համարենք Աստու համար ենք մաքրում, համարենք որ ամենս պատրաստվում ենք Աստուն դիմավորենք, Աստուն հանդիպենք այստեղ, չէ՞, մենք այդ նպատակի համար ենք գալիս, չեն գալիս ժամանցի համար։ Եթե մեկը երգում է, երգչախումբը պիտի իմանա, որ աղոթքով գա երգչախումբ, երգերը ընտրի, որ Աստուն փառավորի, Աստու ներկայությունը խնդրի։ Մեկը գետինով սրբում է, իմանա, որ մաքրում է Աստված պիտի ներկայանա։ Մեկը գալիս է, պիտի իմանա, գալիս է Աստուն դիմավորել է, աղոթքով գա, Աստուց խնդրի, օրվա խոսքը իրան փոխանցի, սպասելիքով գա, որ Տեր, դու ինձ ինչ ասելիք ունես այսօր, եւ այդպես Աստված կներկայանա, Աստված գալիս է մեր փառաբանության, մեր աղոթքով, մեր սպասելիքով, իրան երեսը փնտրելով է գալիս, ճիշտ է։ Ուրեմն պիտի նույն ձևով մենք գանք ստե, նույն ձևով պիտի մենք մեր անձնական աղոթներ ունենանք, այդ անխուսափելի վիճակը, Աստու խոսքի համեմատ մենք պիտի սեղան պատրաստենք Աստու համար եւ մեր պաշտամունքը, մեր սպասելիքը լինի Աստու երեսը փնտրելը։ Եվ այդ ժամանակ, որ հոգին է իշխում մեր մարմնի եւ մեր եսի վրա, այդ ժամանակ մենք լինում ենք Աստու որդիներ, ասման նրանք, որ Աստու հոգով են առաջնորդում, նրանք են Աստու որդիները, Աստու խոսքն է ասում։
Եվ այդ ժամանակ մենք դառնում ենք պատվական աման Աստուտան մեջ։ Աստուտան մեջ շատ ամաններ կա, ինչպես մեր տան մեջ, չէ՞։ Բայց երբ որ յուրը գալիս, մենք ամենասիրունն ենք բերում յուրը մեր յուրի համար։ Տարբեր ամաններ կա, մենք էլ Աստուտան մեջ պատվական աման լինենք, որ Աստված մեզի օգտագործի իր անվան փառքի համար։ Աստված այն ժամանակ է մեզ գործում, որ մեզ գործի ածում, որ կարողանա վստահի մեզ, եւ վստահ լինի, որ մենք մեզ չենք վնասի, եթե որ մենք հոգով չարաշնորթվենք։ Մենք մտածում ենք, ինչի մեր աղոթները շատերը չի պատասխանվում, կամ առաքյալների նման ինչի չեն, բժշկություն չկա, դևերի հանել չկա, նման բաներ չկա, հրաշքներ չկա, որովհետև մենք հələ պատրաստությունը չունենք։ Մենք պիտի Աստու հոգով առաջնորդվենք եւ ամբողջության Աստուն լինենք, որ մենք մեզ չվնասենք, որովհետև եթե ինչ-որ բան կատարվի մեր աղոթներով, արդեն մենք այդ տարողությունը չունենք դիմանանք այդ հրաշքին, թե եկեղեցին եւ թե մենք։ Դրա համար էլ կարող է այդ մեզ կործանում բերի, մենք մտածենք, որ մենք բանի կանք, որ իրականում չենք։ Դրա համար էլ Աստված խնայում է մեզի, որ մենք աճենք, մեծանանք եւ այն ժամանակ, որ պատվական աման դառնանք, այսինքն հոգով առաջնորդվենք, այն ժամանակ Աստված մեզի գործ կացի իր անվան փառքի համար։ Ռոմացի 6-րդ գլուխ 6-ից 8 համար ինչ ասում։ Այս գիտենալով, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, մեր մեղքի մարմինը խափանվի, որ այլևս չծառայենք մեղքին, որովհետև նա, որ մեռնում է, արդարացած է մեղքիցը, եւ եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ կապրենք։ Եթե մենք մեղքին չենք ծառայում, ուրեմն Աստուն ենք ծառայում, եւ եթե հոգով ենք առաջնորդում, Աստու հոգին մեր մեջ կա, ուրեմն մենք կապրենք, հավիտենական կյանքով կապրենք։ Այս շատ կարևոր բան է։ Մեհատ, ուրիշ բան էլ կա, սրանք, որ ուրեմն դուրսից դեպի ներս են նայում, ոնց որ փողը նմանաստում եմ փողին, որ ծուրը հակառակ կողից են փչում, բայց եթե մենք հոգու մեջ աճենք և մեծանանք, փողը ճիշտ կողմից կփչենք, եւ այն ժամանակը, որ քնած մարդիկ, որ մեր շուրջը կան, կարթնանան, այդ ժամանակը, որ մեր խոսքը փողի նման կհնչվի եւ քնածներին կարթնացնի, բայց նրանք, որ խավարի մեջ են, աշխարհի մեջ են, փողը ծուր կողից են հնչում։ Ասում Աստուն պիտի հոգով ու ճշմարտությունով պաշտենք։ Եթե հոգով ենք առաջնորդվում, ուրեմն այն տեսակի աղոթներ են բարձրացնում Աստուն, որ Աստուն հաճելի է, ճիշտ է։ Ուրեմն տեսնենք այդ վիճակում մենք ինչ պիտի անենք։ Մենք եթե հոգով ենք առաջնորդվում, եղբայրասիրությունը մեր մեջ զորեղ աշխատում է։ Մենք մտածում ենք մեր քույր եղբայրների համար, մեր ժողովրդի համար, մեր ազգի համար։ Նման մարդիկ Աստվածաշնչում շատ կան, օրինակ Եզրասը, Նեհեմիան, դրանք սովորական մարդիկ էին, որ ամուր հավատք ունեին եւ անառատ կյանքով էին ապրում, եւ Աստված իրենց աղոթները լսեց եւ իրենց ուղարկեց, որ իրենց ժողովուրդը փրկեն, իրենց սուրբ առաքելությունը կատարեն։ Այսօր արդյոք մեր ազգի մեջ էլ կան նման մարդիկ։ Հիշում եք 10 հոգին Սոդոմում, որ Աստված Աբրահամին ասավ, եթե 10 հոգի էլ Սոդոմում լինեն, ես կրակ չեմ թափի այդ քաղաքի վրա, բայց չգտնվեցավ։ Այսօր քանի է 10 հոգի ունենք այստեղ։ Արդյոք պատրաստ ենք այնպեսի Աստու մարդ դառնանք, որ աղոթենք եւ Աստված լսի մեր աղոթները, մեր ժողովրդի համար, մեր ազգի համար։ Շատ կարևոր է, տեսնում եք մեր երկրի վիճակը, չորացած ոսկորներ որքան կան մեր շուրջը, ինչպես Եզեկիել 37-ի մեջ ասում։ Բայց Աստված մեծ է,
Այսպես ասում Տեր Եհովան այս ոսկորներին. Ահա ես ձեր մեջը հոգի պիտի դնեմ, և դուք պիտի կենթանանաք, և նրանք կենթանացան, կանգնեցին իրանց ոտների վրա, և մի խիստ շատ մեծ բանակ էր։ Ուրեմն Եզեկիել 37-ում Աստված ցույց է տալի Եզեկիելին, որ շատ ոսկորներ թափած, ասում է մարդու որդի, արդյոք սրանք կենթանանան, ասում է դու գիտես Տեր, և Աստված ասում է հոգին մարգարացիր, հոգի են գալիս այդ ոսկորների վրա, մարմին է գալիս, ջիղ է գալիս, միս է գալիս, և կանգնում են ոտքի, և մեծ բանակ է ստեղծվում Աստու համար։ Այսօր մեր երկրում էլ, մեր երկիրը հին հավատքով երկիրը, առաջի երկիրն է, որ քրիստոնեությունը ընդուներ, մեր եկեղեցին ժայռի վրա դրված եկեղեցիա, տարիներ ինչերի մեջով որ չենք անսե, բայց անսասանը փարքաստում էր եկեղեցին։ Ուրեմն աղոթենք, գտնվենք այն տասը մարդը, որ աղոթում է իրանց երկրի, իրանց ժողովրդի համար, որ Աստված խղճա մեզի, այդ չոր ոսկորներին կենդանություն և կյանք տա։ Արդյոք պատրաստ ենք։ Մենք ինքներս մեզ հարց տանք, ապրենք հոգով, վարվենք հոգով, աղոթենք հոգով, և Աստուն կանչենք մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ, Աստված խղճա մեզի, մեղագանք Աստուն մեր կողմից, մեր համար, մեր ժողովրդի համար, Աստու երեսը խնդրենք, և Աստված մեզ կփրկի։ Այս շատ սիրուն համար է, երկրորդ մնացորդաց, 7-րդ գլուխ, 14-ը համարը։ Եվ իմ ժողովուրդը, որի վրա կոչված է իմ անունը, խոնարհվին և աղոթ կանեն, և իմ երեսը խնդրեն, և իրանք չար ճանապարհներից հետ դառնան, այն ժամանակ ես կլսեմ երկնքիցը, և կներեմ նրանց մեղքը, և կբժշկեմ նրանց երկիրը։ Սա է ասում Տերը, եթե հավատում ենք, ահա խնդրեմ, ասենք, ահա ես Տեր, դու ողորմիր մեզ Տեր Աստված, պարգևիր, որ կարողանանք մեր եսը, մեր մեղքը, մեր սխալը խոստովանենք, խաչենք խաչապայտին, ամեն օր քեզ նորից չխաչենք Տեր, այլ մեր եսը խաչենք, մեր միտքը խաչենք, և Տեր Աստված ողորմություն արա Տեր, կը Սուրբ Հոգովդ ավելի ու ավելի մեզ լցրու, մեր ներքին մարդը աճի, քո հոգով առաջնորդվենք, քեզ հաճելի աղոթները բարձրացնենք, դու լսես և ողորմաս մեզ և մեր ժողովուրդին, օրհնյա լինի նրա անունը, փառք իրա Սուրբ անվանը, փառք քեզի Տեր, Հիսուսի անունով ենք խնդրում այս բոլորը, ամեն։